Կիրակի օրը տեղի ունեցավ ամենամյա ոսկե գլոբուս մրցանակաբաշխությունը, համաշխարհային աստղերը Սև Հակուստովային ի աջակցություն ժամանակն է նախաձեռնությանը, որի առաքելությունը աշխատավայրում սեռական հետամնդումների դեմ պայքարն է։ Սեռական հետամնդումների դեմ պայքարի հիմնական միջոցը արարքի օրենսդրորեն արգելքն է։ Մի շարք երկրներ, օրինակ Ֆրանսիան, Հունաստանը, Ամերիկայի Միացյալ Նահանգները արդեն ունեն նման իրավական նորմեր։ Հարկ է նշել, որ աշխարհի 1/3-ից ավելին դեռևս չունի նման օրենսդրական նորմեր, ինչի պատճառով ամբողջ աշխարհում շուրջ 235 միլիոն աշխատողքին գտնվում է խոցելի իրավիճակում։ Հայաստանի Հանրապետությունը ևս բացառություն չի կազմում, Հայաստանի Հանրապետությունում ևս չկան նման արգելող նորմեր։ Չկա հստակ վիճակագրություն, թե Հայաստանում քանի կին է ենթարկվում սեռական հետամտումների աշխատավայրում։ Մասնագետները նշում են, որ հայ կանայք հաճախ ամաչում են բարձրաձայնել նման դեպքերի մասին։ Վերջերս հանրային քննարկման էր դրված Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու վերաբերյալ օրենքի նախագիծը, որը սակայն որևէ առարկայական դրույթ չէր պարունակում աշխատավայրում սեռական հետամտումները արգելելու վերաբերյալ։ Այլ միայն սեռական անձեռնմխելիության դեմ բռնությունը ամրագրված էր որպես սկզբունք, ինչը որևէ պատասխանատվություն չի նախատեսում։ Իրավաբանների հայկական ասոցիացիան առաջարկել է աշխատանքային օրենսգրքում կատարել համապատասխան փոփոխություններ, սահմանել, թե ինչ են սեռական հետապնդումները, վերջիններիս արգելքը և նախատեսել պատասխանատվություն հիմնվելով միջազգային փորձի վրա։ Սեռական հետամտումներ եզրույթը շատ լայն է բացվում միջազգային փորձի վերլուծության արդյունքում և այն կարող է պարունակել նաև աշխատավայրում հնչեցված որևէ անպատկար արտահայտություն և միայն չի սահմանափակվում սեռական բռնությամբ։ Փաստաբանի խոսքով արարքի լրջությունը հաշվի առնելով անհրաժեշտ է, որպեսզի նախատեսվի ոչ թե վարչական, այլ քրեական պատասխանատվություն։